Ողջույն բոլորին, քեզ հետ կրկին ես եմ Լիլիթը ու դու գտնվում ես իմ տեսալիքում, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Այսօր մենք շարունակելու ենք կրկին, ընթերցել, կհանդիպենք Բարձունքում գիրքը։ Գիրքը մոտիվացիոն գիրք է, որը օգնում է պարզել քո նպատակները և անել քայլեր դրանք իրականացնելու համար։ Գտնել քո ուղեղի լաբիրինթոսում խճճված ամեն ինչ և փորձել լաբիրինթոսից դուրս գալ, լուծել խնդիրները, հա՞։ Այնպես որ մենք շարունակում ենք ընթերցանությունը։ Մենք համարյա գրքի կեսը արդեն կարդացել ենք մի քանի օրերի ընթացքում ու հուսով եմ, որ շատ արագ, շատ շուտ կվերջացնենք ամբողջական ընթերցանությունը։ Իհարկե ինձ ասում են, որ լավ կլինի, որ ես ավելի երկար ընթերցեմ ու ավելի հետաքրքիր կլինի այդ դեպքում, կփորձեմ մի փոքր ավելի երկար ընթերցել ձեզ համար։ Այսօր սկսելու ենք մոտիվացիա ենթավերնագրից։ Դե ինչ գնացինք։ Ագրեսիվ տրամադրվածություն ինչ-որ արդյունքի հանդեպ։ Ճնշող ցանկություն, որի հետևանքով այդ պահին քո ներսում ոչ մի գրամ կասկած գոյություն չունի։ Մտադրություն հասնելու վերջնական կատարյալ արդյունքին։ Ամենահզոր մոտիվացիան, երբ ձգտումդ ոչ թե կոնկրետ մեքենան է կամ տունը կամ գումարը, այլ լիարժեքության հասնելը։ Երբ կան առավելագույն հաճույք և առավելագույն գործողություններ։ Օրինակ, մարդը կարող է թմրանյութեր ընդունել ու ունենալ առավելագույն հաճելի զգացողություններ, բայց բացակայի գործողությունը, կամ որը 20 ժամ անընդմեջ աշխատի, բայց բացակայի հաճույքի զգացողությունը։ Իսկ երբ է երկուսը մի տեղ լինում։ Երբ մարդը, ինչպես գիշատիչը, վազում է իր զոհի հետևից, և այդ ամբողջ ընթացքում նրա գլխում վերջնական հաղթանակի պատկերն է։ Երբ ամբողջ մարմինը ցավում է, ոսկորները ճրճրում են, բայց այնուամենայնիվ գիշատիչը շարունակում է վազել նույն ագրեսիվ տեմպով, որպեսզի ի վերջո հասնի և բռնի իր զոհին։ Գիտականորեն ապացուցված է, որ այդ պրոցեսի ընթացքում մարմնում ավելանում է էնդորֆինի քանակը, որն էլ նպաստում է էներգիայի անընդհատ ավելացմանը և ցավի զգացողության բացակայությանը։ Էնդորֆինը մարդու օրգանիզմում արտադրվող բնական թմրանյութ է, որը շատ հաճախ անվանում են երջանկության հորմոն։ Երջանկության հորմոնը առաջանում է, երբ կան առավելագույն զգացողություններ գործունեության ընթացքում։ Բերեմ այլ օրինակ։ Երբ ենք մենք շախմատից հաճույք ստանում։ Իհարկե ոչ սովորելու ընթացքում, հաճույք ստանում ես, երբ գիտես խաղալ ու գործողությունները կատարում ես մտքերիդ հետ միաժամանակ, երբ կարողանում ես ստեղծագործել գործողության ընթացքում, եթե հաջողության ճանապարհին անցնելիս նպատակդ աջ ոտքն է, ապա մոտիվացիան ձախ ոտքն է, որի օգնությամբ կրկնակի արա կարելի է անցնել հաջողության ճանապարհը։ Յուրաքանչյուրիս կարելի է մոտիվացնել ընդհանրապես մի քանի վայրկյանի ընթացքում, լինի դա ուսման մեջ, աշխատանքի ընթացքում, թե մեկ այլ իրավիճակում։ Բերեմ եւս մեկ օրինակ, որին հաճախ կարելի է հանդիպել առօրյայում։ Պատկերացրու, ծանոթներիցդ մեկին ես հանդիպում, որն ասում է, որ իր հարևանը վաճառում է մեքենա։ Լսելով, սա լսելով կմոտիվացվես։ Երևի ոչ։ Առավել եւս, եթե պլաններիդ մեջ չկար ձեռք բերել։ Հաջորդ վարկյանին նա ավելացնում է, որ մեքենան վաճառում է էժան $5,000։ Կմոտիվացվես, առավել եւս, եթե չունես $5,000։ Իհարկե ոչ։ Առավելագույնը հետաքրքրություն կառաջանա, թե ինչու է այդ ամենը քեզ պատմում։ Հետո ընկերդ եզրափակում է խոսքը, տեղեկացնելով, որ մեքենան, որը վաճառում է, լրիվ նոր X6 մոդելի BMW է, վաճառում է, քանի որ շատ շտապ գումար է պետք։ Վերջին տեղեկությունը լսելուց հետո կմոտիվացվես։ Իհարկե այո։ Քանի որ նման պահերին է, որ մարդը վերածվում է գիշատիչի ու հստակ վազում նպատակի հետևից, պատկերացնում ձեռք բերման չափը։ Միգուցե ինչ-որ մեկի դեպքում մոտիվացիան կառաջանա X6-ի առաջարկից, մյուսի դեպքում 100 000 դրամով Իտալիա ճանապարհորդելու հնարավորությունից։ Մոտիվացիան կարող է առաջանալ վարկենական, ընդամենը մեկ տեղեկությունից։ Կարևոր է, որ մարդը տեսնի ամբողջական պատկերը։ Հնարավոր է ամբողջական պատկերից մի հատված պակաս տեսնի, ինչի արդյունքում անգամ հետաքրքրություն չառաջանա։ Վստահ եմ, որ հիմա արդեն հասկանում եք, թե ինչու է մեկին ոգևորում ինչ-որ բիզնեսի միտքը, բայց այլ մարդու վախեցնում։ Մեկը, տեսնելով իր նպատակի ամբողջական պատկերը, ձգտում է հնարավորինս շուտ իրականացնելու այն։ Իսկ ինչ-որ մեկն էլ, տեսնելով նպատակի կիսատ պատկերը, կամ հրաժարվում է դրանից, կամ թողնում է վաղվան, որն էլ հրաժարվելու նման մի բան է։ Փոքր մոտիվացիան այն է, երբ դու ինչ-որ բան ես ուզում, մեծ մոտիվացիան, երբ զգում ես դրա անհրաժեշտությունը։ Նպատակներ իրականացնելը նման է սուպերմարկետ գնալուն։ Հիմնականում ամեն օր բոլորս մտնում ենք խանութ գնումների։ Իսկ ինչ են գնում։ Իհարկե այն, ինչ անհրաժեշտ է, ոչ թե այն, ինչ կուզենայինք։ Չեմ խոսում բացառիկ դեպքերի մասին,
ամեն օր մտնելով խանութ մենք տեսնում ենք այն, ինչ անհրաժեշտ է գնել եւ ինչ կուզենայինք գնել։ Օրինակ մտել ենք խանութ, մեզ անհրաժեշտ է գնել հաց, բայց նաեւ կուզենայինք տուն տանել մսամթեր, էկզոտիկ եւ համեղ մտքեր, վիտամիններով հարուստ հյութեր, թանկարժեք ալկոհոլային խմիչքներ եւ կարճ ասած մի 10 զամբյուղ լավ բաներ։ Բայց ինչ ենք անում մենք։ Գնում ենք այն, ինչի համար մտել էինք խանութ։ Շատերդ կմտածեք, որ միգուցե գումարը չի հերիքում։ Ես էլ այդ դեպքում կհարցնեմ. Արդյոք ամեն անգամ դուք խանութից դուրս եք գալիս ամբողջ գումարը ծախսած։ Հիմնականում մենք խանութ գնալիս վերցնում ենք մոտավորապես այնքան գումար, որքան կազմելու է մեր նախատեսած առևտուրը։ Նույն կերպ էլ նպատակների իրականացման ընթացքն է։ Մենք իրականացնում ենք այն նպատակները, որոնք այդ պահին անհրաժեշտների կատեգորիայում են, ոչ թե ցանկալիների։ Հարկավոր է նպատակը այնքան բյուրեղացնել, որ տեսնենք ապագայի ամբողջական պատկերը, մոտիվացվենք, եւ այն ինքնաբերաբար կհայտնվի անհրաժեշտների ցանկում։ Պատմեմ մի դեպք իմ կյանքից, թե ինչպես էի ինքս ինձ մոտիվացնում, որ դա իր ազդեցությունը պահում է անգամ 20 օր հետո։ Տարիներ առաջ ես ինքս մասնակցում էի մեր հեղինակային 10 նպատակ 60 օրում նախագծի։ Դրել էի նպատակներ, այդ թվում երեխա ունենալը, Game Changers-ի ստարտ տալը և կայքի պատրաստումը, նոր մեքենայի գնումը եւ այլն։ Մեքենա այդ պահին ունեի, գնել էի $18,000. Առաջիկայում նաեւ կանդրադառնամ այդ մեքենայի պատմությանը։ Գիտեի մի բան, որ նորը ունենալուն շատ է նպաստում հնից ազատվելը։ Այդ պատճառը որոշեցի մեքենաս վաճառել, բայց մյուսը գնելու համար գումարը պետք է ստեղծեի 60 օրվա ընթացքում, լրիվ զրոից։ Եվ ոչ թե վաճառելու էի մեկը եւ դրա գումարով գնեի մյուսը։ Վաճառքի գինը դրեցի $18,000, որ արագ վաճառեմ։ Բայց մի քանի օր անց հասկացա, որ ոչ մի շարժ չկա։ Գինը իջեցրի $10,000, միաժամանակ անց $9,000, բայց միևնույն է գնորդ չկար։ Միակ մարդը, որին շատ էր դուր եկել մեքենաս, թիմի տղաներից մեկն էր, որը նպատակ էր դրել մեքենա գնելու։ Խոսեցինք, ասաց, որ շատ է ուզում գնել այն, բայց ընդհանրապես $7,000-ի հարց կարող է լուծել։ Առանց երկարացնելու համաձայնեցի, քանի որ այդ դեպքում գոնե մեզանից մեկի նպատակը կիրականացվեր։ Մեքենայի բանալիները տվեցի նրան, եւ ահա արդեն ես նոր մեքենայի կարիք ունեմ։ Ինչպես մոտիվացրի ինքս ինձ։ Հավաքեցի 10 ընկերներից եւ հայտարարեցի, որ մինչեւ մեքենայի գումարն աշխատել է եւ այն գնելը, որը արժեր $12,000, ես տեղից տեղ եմ գնալու կամ ոդկով, կամ պիտի ծախսեմ ընդհանրապես 100 դրամ, այսինքն երթուղայինով։ Ու քանի որ ժամկետները սուղ էին, ես ամեն օր գործերս վերջացնում էի գիշերվա ժամը 1-ին։ Մի քանի օր շարունակ օպերայի կանգառում տրանսպորտ էի սպասում, ու քանի որ այդ ժամին բոլոր երթուղայինները 200 դրամ էին, ստիպած ոդկով էի գնում տուն Դավիթ Աշեն։ Մի քանի օր անց կանգառում էլի կանգնած էի ու հասկացա, որ այսպես շարունակելը ճիշտ չէ, եւ հարկավոր է ինչ-որ լուծում գտնել, քանի որ նաեւ չէի կարող խոստումիցս հետ կանգնել։ Կամ այսուհետ մի քանի ժամ շուտ եմ աշխատանքս ավարտում, որ ժամանակին հասնեմ տուն, կամ հարկավոր է մեկ այլ բան մտածել։ Շուտ դուրս գալը բացառվում էր, քանի որ ռիթմից կընկնեի, իսկ ինձ շատ պետք էր, որ նպատակները շուտ իրականացնեմ։ Հարկավոր էր լուծում գտնել։ Ու մտքովս հանկարծ մի լավ բան անցավ։ Կանգառում կողքից կանգնած տղային հարցրի, թե որն է ամենաեժան տաքսի ծառայությունը։ Նա ասաց անունը, ես միանգամից ինտերնետով գտա համարը, եւ մինչեւ զանգելը կանգառում կանգնածներից հարցրի, թե ով է ուզում 200 դրամով հասնել Դավիթ Հաշեն։ Ոմանք պատասխանեցին, որ իրենք էլ են նույն ուղղության վրա եւ համաձայն են։ Ես արագ զանգեցի մոտս եղած համարով, մի քանի եվրոպե անց տաքսին տեղում էր։ 4 հոգով նստեցինք մեքենան։ Երբ տեղ հասանք, ամեն մեկը տվեց իր 200 դրամը, իսկ վերջում ես վճարեցի ին բաժին 100 դրամը եւ խնդրեցի, որ երբ 700 դրամի սահմանաչափին հասնի, ինձ տեղյակ պահի։ Հասել էինք համարյա տան մոտ։ Նա տեղեկացրեց, որ եթե 100 մետր էլ գնանք, գումարը կկազմի 800 դրամ։ Ես խնդրեցի, որ նա արգելակի եւ դուրս եկա մեքենայից։ Ուրախությունս ինձ մնացել էր մոտ 300 մետր ոտքի ճանապարհ տուն հասնելու համար։ Լուծումը գտնված էր, սակայն ժամանակավոր, քանի որ չէի պատրաստվում ամբողջ կյանքս գիշերները կանգառում բարձր գոռալու եւ Դավիթ Հաշեն գնացող փնտրելու։ Հաջորդ 30 օրը ես կարող էի ինձ թույլ տալ հանգիստ աշխատել եւ չանհանգստանալ ոտքով տուն գնալու մասին։ Իհարկե այդ 30 օրվա ընթացքում եղավ մի քանի դեպք, երբ Դավիթ Հաշեն գնացող 3 հոգի չգտա կանգառում եւ ստիպված եղավ ոտքով հասնել տուն։ 30 օր անց իմ ուզած մեքենան գնեցի, չնայած մինչ այդ էլի շատ տարօրինակ ու չնախատեսված արկածների մեջ ընկան։ Բայց դա արդեն կարևոր չէ։ Կարևոր չէ, թե ինչպես ստացվեց, որ աշխատեցի գումարը, կարևոր չէ, թե ինչպես ստացվեց, որ իմ նախագծի մասնակիցներից մեկի օգնությամբ մեքենան գտանք շատ էժան, $12,000-ի փոխարեն $9,000-ով։
կարևորը այն էր, ինչ կատարվեց, ճիշտ մոտիվացիայի հետևանք էր։ Կարևոր չէ, քանի որ շատ ընթերցողների նպատակը միգուցե մեքենան չէ, այլ մեկ ուրիշ բան։ Միգուցե վաճառքով չեն զբաղվում, այլ մեկ ուրիշ ոլորտում են աշխատում, այդ իսկ պատճառով խոսում եմ հիմնական բանաձևից, այլ ոչ թե նրանից, թե ինչպես աշխատեցի գումար։ Բոլորիս ուղեղները և նպատակները տարբեր են, բայց մոտիվացիա ունենալը բոլորիս էլ հարկավոր է։ Իմ նպատակը ոչ թե տրանսպորտի գումար խնայելով մեքենա գնելն էր, այլ ինքս ինձ գցելով էքստրեմալ իրավիճակի մեջ, ինքս ինձնից առավելագույնը ստանալը, քանի որ բոլորիս ուղեղը սկսում են շատ ավելի արագ աշխատել, երբ գտնվում ենք էքստրեմալ իրավիճակում։ Եթե միտքս կարող է ավելին, ապա ինչու չօգտվել դրանից։ Հաջորդ ենթավերնագիրը։ Ժամանակ։ Մոտ 9 տարի առաջ Անկարայում ընկերներիցս մեկի տանն էի։ Գիշերվա ժամը 2-ն էր։ Ընկերս, որ շատ հաջողակ նկարիչ է, սկսեց խոսել կյանքից ու հաջողություններից։ Բացատրում էր, որ երբ մարդը ծնվում է, նրա տեղեկատվական բազան զրոյական է։ Զրոյական բնավորություն, զրոյական ճաշակ, զրոյական գիտելիք։ Մարդը սկսում է մեծանալ, ժամանակի ընթացքում շրջապատի մարդկանցից վերցնում է բնավորություն, ճաշակ, խոսելաոչ, համոզմունքներ եւ այլն։ Այսինքն հիմնականում այն, ինչ մենք կանք այսօր, 99%-ով գողացել ենք այլ մարդկանցից, եւ ընդամենը 1%-ն է մեր սեփականը։ Այն, ինչ կա մեր գլխում, անընդհատ հավաքում ենք ամբողջ կյանքի ընթացքում եւ անընդհատ թարմացնում ենք մեր բազան։ Մի օր մեկը մի ֆիլմ է նայում եւ սկսում է հագնվել այդ ոճով, որով հագնվում է ֆիլմի հերոսը։ Մյուսի համար իր քերին է հեղինակությունը, եւ որպիսի նման վիր վրա ամեն հայլափոխի հայհոյում է, ինչպես որ իր քերին է անում։ Մեկն էլ իր մեծ եղբորն է ուզում նմանվել, մազերի սանրվածքը փոխում է իր եղբոր սանրվածքի նման։ Մենք տարբեր բաներ կրկնօրինակում ենք շրջապատից, ու դա է այն հիմնական պատճառը, որ ոմանք շրջապատից կտրվելով մի ժամանակած դառնում են լրիվ այլ մարդ։ Կարևորը այն է, որ հաճախ նայես շուրջդ ու փորձես հասկանալ, թե ովքեր են շրջապատում քեզ՝ հաջողակ մարդիկ, թե անհաջողակ գլուխգովանները, գրագետները, թե անգրագետները։ Որքան շուտ հասկանաս, թե ով է քեզ համար հեղինակություն կամ կուրք, այնքան շուտ կկարողանաս փոփոխության ենթարկել կյանքդ։ Այդ օրվանից հետո, երբ լսում եմ Անկարա բառը, միանգամից հիշում եմ այդ գիշերվա դասը, որից օգտվեցի եւ հաղթեցի։ Շատերից եմ լսում, որ բողոքում են, թե ժամանակը թրչում է ու չեն ցանկանում մեծանալ։ Իմ մեջ բոլորովին հակառակ զգացողություն է։ Ես շտապում եմ մեծանալ, ինչպես շտապում էի դպրոցական հասակում։ Ես ուրախ եմ, որ մեծանում եմ։ Դա հասկացա տարիներ առաջ, երբ մի ռեստորանում ինչ որ առիթով ես նստած էի սեղանի մոտ, իսկ նառան եւ ընկերները սպարում եւ ուրախանում էին պարահրապարակում։ Մի քանի րոպե նրանց նայելուց հետո մտքով հետ գնացի ու հիշեցի, թե ինչպես տարիներ առաջ հավաքված պատկերացնում էինք, թե ինչ մեքենա են գնելու ամեն մեկս, երբ գործերը սկսեն առաջ գնալ։ Ոգևորված պատկերացնում էինք, որ գրպաններս լինելու է գումար, հավաքվելու ենք մի գեղեցիկ ռեստորանում եւ նշելու ենք մեր հաղթանակները։ Այդ օրը ուրիշի առիթ էր, բայց կարելի է շատ հանգիստ նշել նաև մեր հաղթանակների առիթը, քանի որ այդ պահին միայն նկատեցի, որ բոլորս էլ ունենք մեր երազած մեքենաները, ունենք գումար եւ երկու շաբաթից էլ միասին թրջելու էինք արտերկիր հանգստանալու։ Այդ պահին ես հասկացա, որ ժամանակը մեզ օգնել է, փոխել է, նվիրել է լիքը լավ պահեր ու հաջողություններ։ Հենց այդ պահին մտածում էի, թե երբ պիտի ժամանակ անցնի ու էլի մեծանանք, որ ընթացքում կարողանանք բարեգործություն անել, կարողանանք ավելի մեծ ձեռքբերումներ ունենալ, ես էլ կգրեմ մի գիրք հաջողության իմ հաջողության մասին։ Մեծանալու փաստից նեղվում են հիմնականում նրանք, որոնց կյանքում ոչինչ չի փոխվում, միայն ժամանակի կորուստ է տեղի ունենում։ Չեն ուզում մեծանալ նրանք, ովքեր չեն հավատում, որ իրենց հետ կմեծանան իրենց անելիք բարի գործերը, իրենց հնարավորությունները, նրանք, ովքեր չեն հավատում վաղվա օրվան, նրանք, ովքեր չեն հասցնում ապրել կամ միգուցե չեն էլ փորձում։ Չնայած, եթե նման մարդուն 10 անգամ 1000 տարի, նա միևնույն է, չի հասցնի ապրել եւ կունենա նույն խնդիրները։ Ես հավատացած եմ, որ եթե ճիշտ ապրես, ապա մեկ կյանք անգամ լիարժեք բավարար է։ Ինչն է այս պահին ամենակարևորը։ Դե իհարկե այն փաստը, որ այս պահին դու ողջ ես։ Այս պահին աշխարհում ամենակարևոր բանը քեզ համար այն է, որ դու ողջ ես։ Քո ընտանիքը, քո աշխատանքը, քո երկիրը ու ամեն ինչ իմաստ են ստանում քեզ համար միայն այն պատճառով, որ դու ողջ ես հենց այս պահին։ Պատկերացրեք, վաղն առավոտյան արթնանում ես քնից ու միայն գիշերվա ընթացքում ամբողջ աշխարհում 300,000 մարդ է մահացել։ Բայց ոչ դու, դու կենթանի ես։ Արդյոք դա առիթ չի ժպտալու։ Այդ գիշերվա ընթացքում
Եթե այդ գիշերվա ընթացքում 300 000 մարդ է մահացել, նշանակում է, որ 5-ից 6 միլիոն մարդ կորցրել է հարազատ մարդու։ Եվ եթե ձեր հարազատներից ոչ մեկին ոչինչ չի պատահել, նրանք էլ են այդ օրը արթնացել, դա էլ լավ պատճառ է։ Մեզ խանգարեցին, շարունակեմ։ Եթե այդ գիշերվա ընթացքում 300 000 մարդ է մահացել, նշանակում է, որ 5-ից 6 միլիոն մարդ կորցրել է հարազատ մարդու։ Եվ եթե ձեր հարազատներից ոչ մեկին բան չի պատահել ու նրանք էլ են այդ օրը արթնացել, արդյոք լավ պատճառ չէ, որ երկրորդ անգամ ժպիտ գա ձեր դեմքին։ Անցնում է մի քանի ժամ, նայում է ժամացույցին, տեսնում ես, որ ժամը 12:10 է ու դու դեռ ողջ ես, արդյոք դա ևս մեկ առիթ չի ժպտալու, կարևոր է, որ հիմա կարդալով այս ամենը շատ լուրջ ընդունենք այն, ինչ ասվում է, քանի որ սա կատակ չէ։ Հիշեք, որ ամեն անգամ, երբ նայում եք ժամացույցին, ոչ թե ժամանակ, այլ ձեր կյանքն է անցնում։ Մի առաջադրանք տամ։ Ամեն անգամ, երբ նայեք ժամացույցին, հիշեք, որ ողջ եք և պիտի պարտադիր այդ պահին ժպտաք։ Միակ հարգելի պատճառը չժպտալու կլինի այն, որ էլ չկարողանաք նայել ժամացույցին, այսինքն մեռած լինեք։ Այնպես որ այսուհետ ամեն անգամ ժամացույցին նայելիս ժպտացեք խորամանկ ժպիտով։ Իրականում հետաքրքիր միտք է շատ, ինչի էր ինձ համար շատ հետաքրքիր, որովհետև մենք վերջին ընթացքում շատ ենք ականատես լինում մահերի, հատկապես այս տարի մեզ համար ցավերով լի տարի էր, հա, 2020 թվականը, թե COVID-ի տեսանկյունից, թե պատերազմի տեսանկյունից, ու իրոք շատ-շատերս տեսանք այդ ցավը, որ մի վարկյանում կարա քո հարազատը ողջ չլինի, ու իրոք, եթե դու ողջ ես, արդեն ժպտալու առիթ ա։ Մի հատ տենց փուճուր բան կար, հա, վիդեո կար, որ ասում ա, «К лету я хотела просто похудеть», ասում ա, «А сейчас я хочу хотя бы выжить». Լրիվ այդ վիճակներ, ու հիմա էլ դեռ, քանի որ այդ COVID-ը դեռ չի հետ գնացել, չի հանդարտվել, իրոք շատ-շատերը մահանում են ու երիտասարդ տարիքում հատկապես, այսինքն եթե դու ողջ ես, դա արդեն իսկ մոտիվացիա, որ լիքը լավ բան անես, որովհետև դու չես կարող ասել, թե վաղը ինչ կլինի ու քանի օրից, քանի տարուց, քանի դարից հա քո հետ կկատարվի նման բան։ Իրականում շատ հաճախ է լինում, որ ես ինքս էլ շնորհակալություն եմ հայտնում Աստծուն այն բանի համար, որ առողջ եմ, ողջ եմ, իմ հարազատները ողջ առողջ են, մնացած են, որ կանենք այդ վիճակն է։ Լավ, շարունակենք։ Ուղի, ճանապարհ։ Ուզում եմ կիսվել այն պատմությամբ, որը ոգեշնչել է ինձ և միշտ ստիպել առաջ շարժվել, անկախ այն փաստի ճանապարհի վերջը երևում է, թե ոչ։ Մի գարնանային գեղեցիկ առավոտ խխունջը որոշում է բարձանալ կեռասի ծառը։ Դանդաղորեն ամեն օր նա մի փոքր ճանապարհ էր անցնում, քանի որ ծառը նրա համար շատ բարձր էր։ Անցնում էին օրերը, նա շարունակում էր դանդաղ բարձրանալ, իսկ հարևան ծառի նստած ճնճղուկները հետևում էին նրան և իրար մեջ ծիծաղում։ Անցան շաբաթներ, խխունջը դեռ բարձրանում էր, ճնճղուկներն էլ ծառից ծառ թռչելով նայում էին խխունջին ու ծիծաղում, քանի որ արդեն մի քանի շաբաթ էր անցել, բայց նա դեռ ծառի կեսն էլ չէր բարձրացել։ Ճնճղուկներից մեկը, չկարողանալով զսպել հետաքրքրությունը, թռավ նստեց խխունջի կողքին ու ծաղրելով հարցրեց. «Այդ ո՞ւր ես գնում այդպես արագ»։ «Բարձրանում եմ վերև»։ «Բարձրանում ես, որ ի՞նչ անես»։ «Բարձրանում եմ, որ կեռաս ուտեմ»։ «Այ անխել կարարած, չես տեսնում, որ վերևում կեռաս չկա»։ «Կեռասը դեռ չի հասել»։ Խխունջը ժպիտով պատասխանում է. «Երբ ես վերևում հայտնվեմ, կեռասը այնտեղ կլինի»։ Շատ հետաքրքիր պատմություն էր։ Շատ հաճախ հաջողության ճանապարհին մեզ պակասում է ապագայի պատկերը։ Մենք սպասում ենք, որ ճանապարհը եւ արդյունքները պարզ երևան, եւ նոր միայն սկսենք շարժվել դրանց ուղությամբ։ Ու այդ դա է գլխավոր պատճառը, որ մարդկության մեծ մասը միշտ գնացքից ուշացած է։ Հարկավոր է միշտ առաջ շարժվել, անկախ այն բանից, թե կողքիններն ինչ կարծիքի են, անկախ այն բանից, արդյունքը այս պահին երևում է, թե կհայտնվի ամիսներ անց։ Կարևոր է հասկանալ, որ հաջողությունը ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվելու կարողությունն է։ Բերեմ եւս մեկ հետաքրքիր օրինակ։ Մի անգամ հարցազրույցի ժամանակ աշխարհի լավագույն խաքեիստներից մեկին հարցնում են. «Ձեր ֆիզիկական տվյալները ամենալավը չեն, ձեր տեխնիկան ամենալավը չէ, ձեր արագությունը ամենալավը չէ, ո՞րն է ձեր հաջողության գաղտնիքը»։ Նա պատասխանում է. «Խաղի ընթացքում բոլորը սահում են տափողակի հետևից, իսկ ես այն ուղությամբ, որտեղ հայտնվելու է տափողակը»։ Հաջորդ վարկյանին. «Ես սովոր եմ լինել այնտեղ, որտեղ հայտնվելու է տափողակը»։ Ահա սա է ճիշտ ժամանակին ճիշտ տեղում լինելու արդյունքը։ Չնայած մարդիկ սիրում են բախտի գործոնով արդարացնել իրենց անհաջողությունները, արժե զրկելով նրանց, ովքեր ճիշտ ժամանակին հայտնվում են ճիշտ տեղում։
նույնքերպ էլ նպատակի իրականացման process-ն է, որի ճանապարհին շատերը անընդհատ բարի եւ անվճար խորհուրդներ են տալիս ու փորձում բացատրել, թե իզուր ես շարժվում ինչ որ ուղությամբ, քանի որ այն, ինչի հետևից գնում ես, չի երևում ճանապարհի վերջում։ Հարկավոր է ամեն օր կատարելագործվել եւ օգտվել ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվելու գաղափարից։ Շատ լավն է։ Ենթագիտակցության ծրագրավորում։ Չէի կարող չխոսել այս թեմայից, քանի որ այսօր այսքան շատ տեղեկատվություն է գալիս եւ գնում եւ ազդում մեր առօրյայի վրա։ Շատերը անգամ չեն կասկածում, որ իրենց անհաջողությունների պատճառը կարող է լինել իրենց հենց ծրագրավորումը։ Այսօր աշխարհում գոյություն ունեն ծրագրավորման տարբեր մեթոդներ՝ ֆիլմեր, լուրեր, թերթեր եւ այլն։ Ծրագրավորումը ինքնին ոչ լավ է, ոչ վատ։ Մինչև այն ժամանակ, երբ սկսում է լավ կամ վատ ազդեցություն ունենալ մեր կյանքի վրա։ Մի քանի կարևոր տեղեկություն տամ ֆիլմերից, քանի որ բոլորս էլ դիտում ենք ֆիլմեր։ Ինչ է կարծում, ինչ ազդեցություն են թողում ֆիլմերը մեր ենթագիտակցության վրա։ Հիմնական հաղորդագրությունները, որ ստանում ենք ֆիլմերից, այն է, որ փողը վատ բան է։ Հարուստ մարդիկ հիմնականում չար են ու ժլատ։ Աղքատ լինելն էլ պարզության եւ ազնվության հետևանք է։ Անձնական հարցումների սարքում նկատեցի, պարզեցի, որ միջին 100 մարդուց 95-ը դիտել է Տիտանիկ ֆիլմը, իսկ նրանցից 90-ը հավանել են այն։ Վստահ եմ շատեր հետաքրքրեց, թե ինչու էի հարցում անցկացնում հենց Տիտանիկ ֆիլմի հետ կապված։ Այն աշխարհում ամենաշատ մրցանակներ ստացած եւ ամենահաջողված ֆիլմերից մեկն է, որը դիտել է մեծամասնությունը, եւ նրանց 90%-ին դուր է եկել այն։ Հիմա փորձեմ բացատրել, թե ինչու է ինձ համար Տիտանիկը ամենաանհաջող եւ հիմար ֆիլմերի ցանկում, որը շատ վատ հետևանք է թողնում մարդկանց ենթագիտակցության վրա։ Վստահ եմ, շատերից մեջ շփոթություն առաջացրեց իմ խոսքը, քանի որ ձեր տեղեկություններով այն գեղեցիկ սիրո պատմություն է։ Պատկերացրեք, միասին գնացել եք կինոթատրոն, գնել եք պոպկորն ու միասին դիտում ենք Տիտանիկ ֆիլմը։ Ֆիլմի առաջին հատվածում ճանաչում ենք Ջեքի հետ, որը երջանիկ երիտասարդ է, նրա բախտը միշտ բերում է, անգամ Տիտանիկի տոմսը շահել էր թղթախաղի ժամանակ։ Ֆիլմի երկրորդ հատվածում ճանոթանում ենք Ռոուզի հետ, որը շատ դժբախտ է։ Հիշում եք ինչու, քանի որ նրան ստիպում էին ամուսնանալ հարուստ եւ անհետաքրքիր մարդու հետ։ Նրա մայրը ասում է, որ նա պիտի հանուն ընտանիքի ամուսնանա այդ հարուստ տղայի հետ։ Երրորդ հատվածում ծրագրավորում են մեր ենթագիտակցությունը, թե մեր հոգին պիտի վաճառեն գումարի համար։ Եկեք հիշենք որոշ զգացական հատվածներ ֆիլմից։ Օրինակ, երբ Ռոուզը այն սրահում էր, որտեղ հարուստներն էին ճաշում, այնտեղ էին նաև բազմաթիվ տխուր ու անհետաքրքիր հարուստ մարդիկ, որոնք անհավես նստած ճաշում էին ռեստորանում։ Այդ մարդկանց նայելով Ռոուզը մտածում էր, այսինչ անհետաքրքիր են հարուստները։ Ես այնքան դժբախտ եմ, որ մի ամբողջ կյանք ստիպված եմ լինելու սրանց հետ շփվել։ Այդ ընթացքում մի հատված կա, երբ մի հարուստ կին ճղայնանում եւ խփում է իր երեխայի ձեռքին, քանի որ երեխան չգիտեր, թե սեղանին դրված մի քանի պատրակախից որն է նախատեսված ծովային մթերք ուտելու համար։ Այդ բոլոր դրվագները նայելով հասկանում ես, թե ինչ գոռոզ ու անհետաքրքիր են հարուստ մարդիկ։ Երրորդ հատվածում հայտնվում է Ջեկը, որը Ռոուզին ասում է, որ իջնեն աղքատների ճաշարան, որպեսզի տեսնի, թե ո՞րն է իրական խնջույքը։ Հաջորդ դրվագում նրանք միասին իջնում են ներքև, որտեղ կյանքն էին վայելում աղքատները։ Նրանք բոլորը երգում են, պարում եւ բոլորի դեմքին երջանիկ ժպիտներ են։ Եթե համառոտ, ապա այս հատվածում երևում է, որ բոլորը լիարժեք հաճույք են ստանում կյանքից, չնայած նրան, որ աղքատ են։ Այս հատվածում մեր ենթագիտակցությունը հուշում են, որ հարուստները տխուր են, չնայած որ շատ գումար ունեն։ Նրանք ուղղակի ցույց են տալիս, թե երջանիկ են, ու իրականում դա այդպես չէ։ Իսկ աղքատները շատ պարզ, մաքուր ու երջանիկ մարդիկ են, որոնք չունենալով շատ փող կարողանում են հաճույք ստանալ անգամ ամենափոքր բաներից։ Կարճ ասած, եթե ուզում ես իրականում լավ ժամանակ անցկացնել, շփվիր նրանց հետ, նրանց կյանքը երում է։ Եկեք հիշենք, թե ինչ է կատարվում, երբ նավը բախվում է սառցապեկորին։ Հարուստները վազում են երկի ուղությամբ, իսկ խեղճ աղքատներին կողպում են ներքևում, որ չկարողանան փրկվել։ Որոշ հարուստներ գրպաններից գումար են հանում եւ փորձում են կաշառեն, որպեսզի կարողանան տեղ ունենալ փրկարարական նավակում։ Իսկ այդ ընթացքում նավի ամենահարուստ մարդը գողանում է նորածին երեխային նույն նպատակով։ Մի դրվագում աղքատքին առանց խուճապի իր երկու երեխաներին ասում է. «Եկեք գնանք մեր սենյակ, փակվենք ու աղոթենք, մինչև նավի խորտակվելը»։ Հուսով եմ արդեն հասկացաք, թե ինչ էին ցանկանում ծրագրավորել այս դրվագներում։ Հարուստները չար են, գող են, չունեն սրբություն ու պատիվ, իսկ աղքատները հոգևոր, բարի ու տուժած մարդիկ են։
որպեսի չհոգնեցնեմ, խոսենք ֆիլմի ամենավերջին հատվածից, երբ Ռոզը արդեն շատ ծեր է, նրա պարանոցից կախված 40 միլիոն դոլարանոց վզնոց, որը նա կարող էր տալ իր թոռներին, որոնք այդ գումարով մի կյանք հարուստ կապրեին, կարող էր տալ բարեգործության նպատակով եւ այլն, բայց ոչ. Ռոզը որոշում է իր հարստությունը գցել ջուրը, որ ոչ մեկին բաժին չհասնի այդ չարիքը։ Վերջում էլ պարտադիր նշում են, որ ֆիլմը հիմնված է իրական դեպքերի վրա, փոխված են միայն անունները։ Հուսով եմ հիմա արդեն պատկերացրեցիք, ինչ է ծրագրավորում ֆիլմերի միջոցով։ Եվ որպեսզի այս թեմայից շատ չխոսեմ, կասեմ միայն, որ նման ծրագրավորում կատարվում է նաև Սարդ Մարթը ֆիլմում և մեր կողմից սիրված շատ հայտնի այլ ֆիլմերում։ Լրատվական ծրագրերի կամ կայքերի մասին շատ բան չեմ ասի, քանի որ անգամ կոմայի մեջ գտնվող կապիկին է պարզ, որ լուրերի 99%-ում խոսվում է բաց հասական իրադարձություններից, ով ում սպանեց, ով ում վթարի ենթարկեց, ու որ օրգանի հետ ինչ պատահեց, կամ ով ինքնասպան եղավ։ Ուզում եմ տեղեկացնել, որ ամեն մի բացասական տեղեկատվություն շատ լուրջ ազդեցություն է ունենում մեր ինքնավստահության վրա։ Ինչքան շատ բացասական տեղեկատվություն ենք ստանում, այնքան մոտիվացիայի և էներգիայի կորուստ ենք ունենում։ Հետևություն, եթե ուզում ենք հասնել հաջողության, չենք կարդում բացասական լուրեր, իսկ ֆիլմեր դիտելիս ուշադիր ենք լինում, թե ինչ հաղորդագրություն էր փոխանցվում տվյալ ֆիլմից։ Իմ համար շատ հետաքրքիր էր, ես երբեք չէի նայել այդ տեսանկյունից այդ ֆիլմին, բայց ճիշտ ասում, ինչ որ չգիտես ինչի դուրս է գալիս, հարուստ մարդիկ շատ վատ մարդիկ են, չնայած որ մենք գիտենք, որ շատ հարուստ մարդիկ կան, ովքեր բարեգործներ են, շատ հարուստ մարդիկ կան, ովքեր զրոյից են հասել իրենց հարստությանը, օրինակ Սթիվ Ջոբսը, Բիլ Գեյթսը եւ նմանատիպ լիքը մարդիկ, հա, ովքեր որ եղել են ահավոր աղքատ, ինչպես նաև շատ դերասաններ, ովքեր եղել են շատ աղքատ, ահավոր աղքատ, ու իրանք իրանց նպատակասլացության շնորհիվ հասել են հաջողության, այնպես որ հաջողությունը կախված չի, այսինքն վատ մարդիկ չեն հարուստները, դա ուղղակի միֆ է։ Մենք մի հատ էլ կկարդանք ենթավերնագիր եւ այսօր կսահմանափակվենք այսքանով։ Համառություն, այն ինչ ունեմ այսօր չէր լինի, եթե չլիներ համառություն ասվածը։ Համար ձգտումս դեպի հաջողության, այլ ոչ թե անհաջողության։ Մինչև այն կետը, որ կգտնեին առային, ինձ հարկ եղավ 2 տարի համառորեն առաջ շարժվել։ 2 տարի անհաջողություն, ցուր, դժվարություններ, փոփոխություններ եւ հազարավոր կիլոմետրեր ոտքով անցած ճանապարհ։ Հուսով եմ, սխալ չհասկացաք։ Հազարավոր կիլոմետրեր ճանապարհ եմ անցել ոչ թե նրա համար, որ նառան ապրում էր այլ երկրում, այլ որ 2 տարվա ընթացքում հիմնականում զրոյի վրա էի։ Եվ ամիսներ շարունակ հանդիպումների եւ այլ տեղեր գնալու համար տրանսպորտի գումար անգամ չունեի։ Ամսվամիջ մի քանի անգամ էլ այնքան շատ էի հոգնած լինում, որ նստում էի ավտոբուս եւ իջնելիս ասում՝ տեղը ստացած է։ Անգամ մի դեպք եղավ, երբ իջնելիս ասացի՝ տեղը ստացած է, վարորդը ժպիտով հուշեց, որ ամբողջ ընթացքում ինձից բացի այլ մարդ չի նստել։ Այդ երբ են ստացել։ Չեմ պնդի, թե իմ ընդունած որոշումը եւ ընտրած մարտավարությունը ճիշտ էին, քանի որ հնարավոր էր ավելի խելացի լինել եւ չհայտնվել նման դժվարությունների մեջ։ Եթե հնարավոր է հաջողության ճանապարհը անցնել համեմատաբար թեթև, ապա միայն հիմարը կընտրի դժվար ճանապարհը։ Իմ դեպքում միակ ճանապարհը, որ ես տեսնում էի, այն էր, որի միջով անցա։ Այդ պահին ինձ համար կարևոր չէր, հեշտ է, դժվար է, քանի որ ես պատրաստ էի կատարելու հասանելիք վճարումը՝ կյանքից իմ բաժին հաջողությունը վերցնելու համար։ Կյանքից հենց այդ բարդ ու խոճոս ճանապարհին էլ հանդիպեցի Նարային, բայց մինչև հանդիպելը երկար ժամանակ առանց աշխատավարձի մնալու պատճառով անկում էի ապրում։ Եվ օգտվելով արծիվների օրինակից, վստահ էի, որ էքստրեմալ իրավիճակում ստիպված կլինեմ թռչել սովորել։ Մի վարկյան։ Ու դեռ թռչել չսովորած, այդ խառը իրավիճակում հանդիպեցի մի գեղեցիկ և երիտասարդ աղջկա, որը բնակվում էր Լոնդոնում և արձակուրդին եկել էր Հայաստան։ Նրա հետ ծանոթանալուց 2 ժամ անց որոշեցինք, որ ամուսնանում ենք։ Դրանից 3 օր անց հարսանիքներ, իսկ 3 ամիս անց բաժանվեցինք, քանի որ վերջին պահին հասկացա, որ չեմ ուզում կյանքս անցկացնել Լոնդոնում, չեմ սիրում անձրևը, առավել ևս, երբ այն տեղում է տարվա մեջ 11 ամիս։ Հասկացա, որ չեմ ուզում ջուրը գցել ամբողջ անցած ճանապարհս, չեմ ուզում տեղափոխվել այլ երկիր միայն այն պատճառով, որ ինչ-որ մեկին թվում է, թե այստեղ մարդիկ ապրում են ստրուկի կյանքով, և Լոնդոն տեղափոխվելը պատիվ է այստեղ ապրողների համար։ Ես վերջնականապես հասկացա, որ չեմ ծնվել, որ ուղղակի միտեղ աշխատեմ եւ ապահովեմ հացիս խնդիրը։ Հարսանիքից եւ բաժանվելուց հետո պարտքերս տասնապատկվեցին։
եւ անկմանը սարագությունը մեծացավ։ Այդ ամենից մի փոքր ծրվելու եւ ամսական գոնե 65,000 դրամ ունենալու համար որոշեցի աշխատել սուպերմարկետի անվտանգությունում։ Շատերն են հարցնում, թե ինչպես ճանոթացանք Նարայի հետ եւ ինչպես ստացվեց, որ հենց նա։ Պարզապես նկատեցի, որ աշխարհում ինձ նման եւս մի ցնդած կա, որը այնքան պարտքեր ու խնդիրներ ունի, որից նման ընդունվել է աշխատանքի մի փոքր ծրվելու ուղեղը հանգստացնելու համար, որ հետո հասկանա, թե ինչպես է դուրս գալու ստեղծված իրավիճակից։ Ես Նարայի համեմատ շատ ավելի լավ վիճակում էի։ Ես ունեի $5,000 պարտք, նա $10,000, ամսական 10%-ով։ Ես ունեի տուն, նա ամիսներ առաջ կորցրել էր տունը։ Նա չուներ ծրագիր, ես ունեի, չնայած որ իմ ծրագրերն անցած 2 տարում այնքան էլ չէին աշխատել։ Ես տեսնելով Նարային որոշեցի, որ անկումը երկուսով ավելի հետաքրքիր կլինի։ Նաև կլինի մեկը, ում հետ թիմ կլինենք։ Մի օր զրույցի ժամանակ առաջարկեցի մեր ուժերը համախմբել ու խոստացա, որ կօգնեմ ոտքի կանգնի ու մի օր կապրի արժանապատիվ կյանքով։ Այդ խոսակցության ընթացքում նաև չմոռացա թղթի վրա ցույց տալ, թե քանի 100 տարի պիտի 55,000 դրամով աշխատի, որպեսզի կարողանա փակել իր $10,000 պարտքը տոկոսներով։ Նա տեսնելով իմ համառությունը ասաց. «Ես պատրաստ եմ, ասա ինչ անենք, գնանք ու անենք»։ Շատ չեմ մանրանա ու պատմեմ, թե ինչպիսի ցուրտ ու դժվար տարիներ ենք անցկացրել, մինչև մեր ցանած սերմը պտուղ է տվել։ Բայց կասեմ, որ հաջորդ 2 տարում երկուսս էլ առաջ ենք շարժվել աննորմալ համառությամբ ու կատարյալ հավատով, որից հետո ամեն ինչ խաղաղվեց, քանի որ թրջել էինք սովորել։ Ու կարևոր չէր, կթրջեինք 10 մետր, թե 10 կիլոմետր բարձրության վրա։ Կարևոր չէր ներքևում փափուկ խոտածած էր, թե ապարաժ ժայռեր։ Այդ ընթացքում շատ պահեր դժվարին էին ու ցավոտ։ Ամեն օր մենք մեզ հիշեցնում էինք, որ ցավը անցողիկ է, իսկ մեր հաղթանակները մնայուն։ Այդպես էլ եղավ։ Այ հուզվեցի, շաքաղվեցի, շատ հետաքրքիր պատմություններ ընդվորում Նարայիներ Սամվելինել ճանաչում եմ անձամբ։ Գիտեմ ինչքան խնդիրների միջով են անցել յուրաքանչյուրը եւ ինչպես նաեւ միասին ինչքան խնդիրների միջով են անցել, այնպես որ սա իրականում իրական կյանքի պատմություն է, որը որ կոգնի նաեւ մեզ հաղթահարել մեր դժվարությունները։ Իսկ ես քանով ուզում եմ ավարտել այսօրվա ընթերցանությունը, անպայման կընթերցեմ նաեւ հաջորդ հատվածները, այնպես որ մնացեք ինձ հետ, մնացեք իմ էջում եւ կհանդիպենք բարձունքում։